Ադրբեջանն արժանի չէ, որ հաշվի առնեմ նրա տեսակետը ճիշտ սահմանների մասին։ Նախքան Արցախ այցելելը նման հայտարարությամբ հանդես էր եկել համացանցային հայտնի հրատարակչությունների հիմնադիր, լրագրող, բլոգեր, ռուսալեզու համացանցի պիոներներից Անտոն Նոսիկը։ Նման գաղափարի համախոհներն այսօր 11 տարբեր երկրներից հավաքվել են Արցախում մասնակցելու բլոգերների միջազգային ֆորումին, այդպիսով իրենց անհամաձայնությունը ցուցաբերելու հայկական երկրորդ հանրապետության մեկուսացման հանդեպ։ Բլոգ ոլորտի 3 տասնյակ ներկայացուցիչներ 3 օր ունեն Արցախը ճանաչելու եւ նրա մասին առավելագույն տեղեկատվություն հավաքելու։ Արձախակերտում հասարակական կազմակերպության եւ Արցախի ժուրնալիստների միության նախաձեռնության կարեւորությունն ընկալելի էր ի սկզբանե։ Մոդերատորները որոշակիորեն պարզաբանում են այն։ Ոչ ոքի չենք ստիպել, պարտադրել, մարդիկ հավեսով եկել են, ընդ որում բոլորն էլ հասկանալով, որ հարևան հանրապետություն էլ չեն կարողանա գնալ։ Նաև ենթատեքստը հասկանալի է այս միջոցառման, իհարկե, ընթացից դուք նկատում եք, որ հասնելու է թիրախակետին։ Թիրախակետը 3 առավոտվանից անընդհատ ինչ-որ անհանգստացած է, եթե նայեք Ադրբեջանում հենց 3 առավոտվանից դեռ որ ճանապարհին էին բլոգերները, արդեն մի շարք հրապարակումներ եղան եւ սոցիալական մեդիաներում էլ կարող եք տեսնել, որ ահա որ մեծ ակտիվություն կա, այսպես շատ բացասական են ընդունել, ինչը խոսում է մասին, որ նաև այդ ենթատեքստը ինչ-որ առումով իր տեղը գտել։ Այցելել են Արցախ եւ սա այն քայլից հետո, երբ ադրբեջանական կողմը ձերբակալեց Լապշինին, իհարկե որոշ չափով նաև Ղարաբաղ այցելելու համար, մասամբ նաև Ալիևին քննադատելու համար։ Սա այն ուղերձն է, որ նույնիսկ եթե դուք քրեական հետապնդում եք կատարում բլոգերների հանդեպ, միևնույն է բլոգերները գալու են Արցախ, միևնույն է Արցախի հանդեպ միջազգային հետաքրքրությունը աճելու է եւ ամենակարևորը, որը Արցախից անկախ է, որ ցանկացած ոք եւ հատկապես բլոգերները, լրագրողները իրենք պետք է ազատություն ունենան ցանկացած երկիր այցելելու անկախ այդ երկրի քաղաքական իրավական միջազգային կարգավիճակից։ Ֆորումի հիմնական ուղերձը հենց հարևանին է ուղղված։ Զուր են այն ջանքերը, որ բեմադրական վարպետությամբ փորձեցին Լապշինյան նախադեպ ունենալ ի գիտություն մյուս բոլորի։ Չանցավ։ Ռուսաստանից, Ուկրաինայից, Իտալիայից, Ֆրանսիայից, Իսրայելից, Ալժիրից եւ ուշադրություն Բելոռուսից բլոգերները սկզբունքային համոզմունքով Արցախում են։ Տեղական լրատվամիջոցների հետաքրքրության նախապատվությունն իհարկե Մինսկից ժամանած բլոգերի կողմն էր։ Ի վերջո Արցախից հետո ինչպես պիտի վերադառնա հայրենիք։ Պարզվեց, սա նրա երրորդ այցն է Արցախ։ Ես խիստ կասկածում եմ, որ Բելոռուսիայի իշխանությունները սեփական քաղաքացում կփոխեն նավթի հետ, ինչպես դա արեցին Լապշինի հետ։ Ամեն դեպքում վտանգը օտարերկրացիների համար է, բայց դա իսկապես անհաջող քայլ էր ռուս-բելառուսական կոնֆլիկտի ֆոնին, եւ նման խաղալ Ադրբեջանից ինչ-ինչ կորզելու իսկապես անիմաստ էր։ Ես շատ եմ ճամփորդում եւ գիտեմ, թե ինչ վատ է նման մեծ քաղաքականության խաղակարգ դառնալը։ Դժբախտաբար դա մեր երկրին շատ վատ իմիջ հաղորդեց եւ ի վերջո էլ ցույց տվեց, որ ոչ մի նավթ էլ մենք չստացանք եւ պարտվեցինք բոլոր առումներով։ Ես իբրև իմ ժողովրդի ներկայացուցիչ կարող եմ ներողություն հայցել կատարվածի համար։ Պարզ է, որ մենք չենք լուծում հարցը, բայց միանշանակ է, որ Բելառուս ժողովուրդը դեմ էր իշխանությունների նման որոշմանը։ Շատ հաճելի է նկատել, որ անկախ ռազմաքաղաքական բարդություններից եւ երկրի չճանաչվածությունից ձեր երկիրը զարգանում է եւ ես կուզենայի ձեզ մաղթել խաղաղություն ու զարգացում, մենք ավելի քան գնահատում ենք ու հասկանում խաղաղության գինը։ Դա շատ կարևոր է նաեւ այն առումով, որ այնպիսի ճամփորդողներ, ինչպիսին ես եմ, չզգուշանան ինչ-ինչ միջազգային հետևանքներից։ Յուրաքանչյուր բլոգերի խոսքում Լապշինի հետ կատարվածն ադրբեջանական քաղաքականության անհեռանկարայնությունն էր։ Թեման այնքան էլ ֆորումի առանցքում չէր, բայց եւ շոշափվեց։ Օտարերկրյա բլոգերների համար բանախոսեցին ռազմական եւ ազգային անվտանգության խնդիրների փորձագետ Հրաչյա Արզումանյանն ու էկոնոմիկայի նախարարի տեղակալ Սերգեյ Շահվերդյանը։ Պատերազմ եւ տուրիզմ հիմնականում այս երկու ուղղությունների շուրջ էին արցախյան նկարագրությունները։ Բլոգերների հարցադրումներն էլ հիմնականում այդ ծիրում։ Հակամարտությունների թեման աշխարհում թերևս ամենահետաքրքրականն է։ Այդ համատեքստում բլոգերներն ակտիվ ներգրավվածություն ունեն որպես հանրային տեղեկատվության իրականություն։ Մեր այցը ճիշտ պատասխան էր նրան, ինչ պատահեց մեր գոլեգա Լապշինի հետ։ Դա իսկապես գրաքննության պարտադրանք է ազատ լուսաբանմանը, միջազգային իրավունքին, զբոսաշրջությանը, բլոգերների գործունեությանը, եւ դրան պետք է հակադարձել ինչ-որ կերպ։ Դա մեր շահերից է բխում։ Ամեն մի դիկտատորական ռեժիմից վախենալը զիջում է նշանակում, ինչն ընդհանրապես ճիշտ չէ։ Իսկ ինչ է կարծում, ինչպես կհանգուցվի
լուսալուծվի Լապշինի դեպքը։ Ես կարծում եմ նրան վաղ թե ուշ ազատ կարձակեն, որովհետև նա նաև Իսրայելի քաղաքացի է եւ ոչ միայն երկու այնպիսի պետությունների, ինչպիսիք են Ռուսաստանն ու Ուկրաինան, որոնք անտարբեր են սեփական քաղաքացու ճակատագրի նկատմամբ։ Իսրայելը նման բան թույլ չի տա։ Ինչն է նախ եւ առաջ հետաքրքրել ձեզ Արցախում։ Ստեփանակերտը շատ ավելի մաքուր քաղաք է, քան Երևանը, Թիֆլիսը եւ մնացած այլ անդրկովկասյան քաղաքները, որտեղ եղել եմ։ Դա շատ հետաքրքիր է։ Այցելում ես չճանաչված երկիր եւ պատկերացնում ես տեսնել ինչ-որ ավերակներ, չնորոգված շինություններ, նման տեսարաններ կարող ես տեսնել անգամ Թիֆլիսում, Երևանում, որտեղ տասնյակ տարիներով շենքերը կարող են չնորոգվել, ճանապարհները քրքրված են, իսկ այստեղ մի տեսակ ամեն ինչ հարթարված է։ Ակնհայտորեն այստեղ մարդիկ դա կարևորում են, ինչն անսովոր է։ Սա այն վայրն է, որ իսկապես կուզենայիր նորից վերադառնալ։ Ռուսաստանցի մեկ այլ բլոգեր նույնպես չթաքցրեց իր համակրանքը ամեն հայկականի հանդեպ։ Ճիշտն ասած, այնքան էլ տեղեկացված չեմ Լապշինյան իրադարձություններով, սակայն մի բան պարզ է, երբ ինձ հրավիրում են Հայաստան կամ Արցախ, ես չեմ կարողանում մերժել։ Եվ ընդհանրապես այլընտրանք չունեմ, անկախ այն ամենից, ինչ իրավիճակ է այստեղ։ Նույնիսկ երկար բարակ չեմ էլ մտածում, կարելի է գալ թե ոչ։ Հենց գրեցին, իսկույն համաձայնեցի։ Իհարկե, թրջում եմ։ Իսկ ինչով է պայմանավորված այդ մոտեցումը։ Իմ նախապապը Գյումրիում է ծնվել, անգամ տուն թանգարան կա նրա անունով եւ ես լրջորեն ուզում եմ զբաղվել դրանով, այնպես որ դա ինձ համար շատ կարեւոր է։ Եվ հետո գտնում եմ, որ Հայաստանը շատ մեծ զբոսաշրջային ներուժ ունի, իսկ մենք էլ մեր կողմից մեր ներգրավվածությամբ կարող ենք ընդլայնել այն մեդիա հնարավորություններով։ Եվ ինչ է գրելու ձեր բլոգում։ Առաջին հերթին մաքրության մասին։ Դժբախտաբար Հայաստանի մյուս քաղաքներում նման բան մեղմ ասած չկա։ Այստեղ լրիվ ուրիշ է, նաև մարդիկ ու ճարտարապետությունն է ուրիշ։ Երբ ինձ ասում էին այդ մասին, ես իհարկե չէի հավատում, կարծում էի չափազանցնում են։ Ինչով կարող են ինձ զարմացնել Հայաստանում, որովհետև ամենուր եղել եմ, եւ ես հիմա հաճելիորեն զարմացած եմ, որ սա իսկապես լրիվ ուրիշ վայր է։ Ֆորումի ժամանակ մեդիափորձագետ Անտոն Մերկուրովը հետաքրքրվում էր, թե վերջո Ղարաբաղի ռեբրենդինգը Արցախով երբ կարող է լինել արդեն։ Մենք էլ մեր հերթին նրանից հետաքրքրվեցինք, թե որ տարբերակն է ավելի շատ հավանում։ Ինձ Արցախ տարբերակն է դուր գալիս, որովհետև նախ Ղարաբաղ անունը մի տեսակ ասոցացվում է հակամարտության հետ, եւ հետո ռեբրենդինգը դա լավ բան է, թարմացում է, երկիրն առաջ մղելու նոր հնարավորություն։ Եվ ես կարծում եմ դա կլինի պաշտոնապես ճանաչման առաջին քայլերից մեկը։ Արցախի մասին տեսակետները նույն էին եվրոպական պրիզմայով։ Ֆրանսիական ու իտալական հայացքները մոտավորապես այսպիսինն են։ Ինձ շատ է դուր եկել այս երկիրը, չէի ակնկալում, որ կարող եմ այցելել նման վայր, որովհետև Եվրոպայում շատ չեն խոսում Ղարաբաղի մասին։ Մի քիչ խոսում են Հայաստանի մասին, բայց այստեղ գալը կարևոր էր, թեկուզ այն իմաստով, որպեսզի տեսնես ու կիսվես այս գեղեցկությամբ։ Իմ կարծիքով յուրաքանչյուր կոնֆլիկտ արժանի է ուշադրության, եւ ես որպես լրագրող եւ մարդ ունեմ ազատություն տեսնելու եւ լսելու ճշմարտությունը, եւ եթե պատիվ ունեմ գտնվելու այստեղ, ապա պարտավոր եմ իմանալ ինչ է կատարվում հատկապես նման մշակութային վայրում։ Կարծում եմ մենք պետք է ավելի համախմբված լինենք։ 3 շաբաթ առաջ Ադրբեջանում էի։ Մի քանի զեկույց ունեմ գրած տարածաշրջանի իրավիճակի մասին։ Լինելով Ղարաբաղի հակառակորդ կողմում եւ այսօր այստեղ, շատ կարեւոր է համեմատել բոլոր զգացումները եւ իրավիճակի ընկալումները։ Առայժմ դժվար է որևէ բան ասել։ Իմ տպավորությունները հավասարակշռված են։ Ում հանդիպել եմ այստեղ շատ դրական մարդիկ են։ Թվում է նրանք շատ անկեղծ են։ Ով է ճիշտ, ով սխալ, կարծում եմ իմ խնդիրը չէ։ Ես ուզում եմ ֆրանսիացիներին հաղորդել երկու կողմերի զգացումներն էլ։ Եվ այստեղ գալու վտանգի մասին ես նախապես ճշտել եմ, բայց մենք լրագրող ենք եւ ազատ տեղաշարժի իրավունք ունենք։ Ժամանակակից աշխարհում շարունակել խոսել լրագրողների ազատությունների մասին, որքան էլ տարօրինակ, բայց իրողություն է անգամ ոչնչով չկաշկանդվող բլոգերների համար։ Դժբախտաբար Արցախի դեպքում դա առավելապես թելադրված է ոչ ադեկվատ հարևանի գործողություններով, բայց բարեբախտաբար արկա է նաև դրանց ուշադրություն չդարձնող մեդիա հանրույթ, որն ահա այսպես համարձակորեն գալիս է, անգամ առաջնագից մեկնում ու հայտարարություն ուղղում։ Արցախը բաց երկիր է բոլորի համար։